Սիրելիներս, այսօր ուզում ենք խոսենք մտքերի մասին, ոնց են արտահայտվում մարդու կյանքի ընթացքի վրա, այն առօրյայի վրա, որի մեջ իրանք ապրում են։ Իմ սրտի մեջ Տերը դրեց մի հետաքրքիր պատմություն, թե ինչպես մարդը ինքը սխալ մտքեր ստանալով հեռացավ Աստծուց։ Եվ այդ մտքերը իր մտածմունքով դա Աստծուց էին, դա Աստծո անունից էր եւ ինքը մտածում էր, որ դա ճիշտ է, որովհետեւ այդ մտքերը բերել էին նրան, որ ինքը ճիշտ տեղում չի, որ կարևոր չի, որ ինքը եկեղեցում լինի, ինքը կարող է գնա իր տանը հանգիստ աղոթի, գիրք կարդա եւ դրանով Աստծուն հաճելի լինի եւ դա բերեց այն հանգամանքին այդ մարդու, որ ինքը ընդհանրապես հեռացավ Աստծուց, եկեղեցուց եւ Աստծո ճշմարտությունից։ Եվ այն մտքերը, սիրելիներս, որոնք գալիս են մարդուն խաղաղությունը կորցնում են, այդ մտքերը Աստծոց չեն։ Եթե միտք է գալի մարդու մեջ, որ եւ դա բերում է փոթորիկներ եւ մարդկանց հանդեպ ոչ ճիշտ վերաբերմունք, դա նույնպես Աստծոց չի։ Քրիստոսն ասեց. «Իմ միտքն ունեցեք»։ Եվ այդ միտքը, Քրիստոսի միտքը միշտ ուղղորդում է մեզ դեպի ճշմարտությունը, դեպի այն քայլերը, որը համապատասխանում է Աստծո կամքին, Աստծո խաղաղությանը, Աստծո ճշմարտությանը, Աստծո սիրուն։ Եվ այդ մտքերը մենք միշտ պետք է կարողանանք վերահսկել Աստծոց տրված, որպեսզի կարողանանք հաղթարենք այն բոլոր չար մտքերին, այն խափանող մտքերին, որոնք գալիս են մարդու մեջ եւ մարդուն հունից հանում են եւ հավասարակշռությունը կորցնում է մարդը այդ մտքերի պատճառով։ Քույրիկի հետ էի խոսում եւ նա ասում է. «Ինձ միտք է գալիս, որ ես շուտով պետքա մահանամ»։ Եվ գիտեք, շատ վատ է, երբ որ մարդը այդ միտքը ընդունում է եւ հավատում է դրան։ Եվ այն ստրեսային վիճակները, որը մարդը վերապրում այդ սխալ մտքերի պատճառով, նրան կարող է բերի այն դժվար կացության մեջ, որ այլևս երբ չկարողանա դուրս գա դրանից, եւ հենց այստեղ է, որ գալիս է մեզ օգնության Աստծո խոսքը, որը որ երկսարի սուրի պես բաժանում ամեն բան եւ բերում է հաստատություն։ Դրա համար ես խնդրում եմ ձեզ, մի ընդունեք այն մտքերը, որոնք ձեզ Աստծուց հեռացնում են։ Աստված տալիս է քեզ հնարավորություն, որպեսզի դու ապրես, որպեսզի դու կյանք ունենաս եւ ել ավելին ունենաս։ Դրա համար թող Տերը օրհնի ձեզ եւ այդ մտքերը, որոնք որ գալիս են աշխարհից, սատանայից, մի ընդունեք, այլ ընդունեք Աստծո խոսքը, որը որ բերի ձեր կյանքում խաղաղություն եւ դուք կարողանաք հաղթահարել բոլոր դժվարությունները։ Տերը օրհնի ձեզ։